լուսանկարում ու անգամ երեխաներ մարտական մեքենաների ղեկանիվի մոտ։ Երևանի օթակայան եկած հյուրերը, զինծառայողներն ու նրանց ընտանիքի անդամները բարձր տրամադրությամբ էին նշում Հայաստանի ռազմաօդային ուժերի ստեղծման 19-րդ տարեդարձը։ 3 տղա ունեմ, 3-ն էլ երևի պապայի ուղությամբ կշարունակեն, հասեն։ Պապայի նման։ Ինչ Ինչ է դառնում։ Ինչ ոմապան։ Հնդավիթ։ Մայոր։ Մայոր ընդալո։ Հունիսի 18-ի գլխավոր լուրը առաջին անգամ պաշտոնապես հայտարարվեց, որ մեր երկիրն արդեն ստեղծել է անօթաչու թռչող սարքերի արտադրություն։ Մինսկի խմբի ֆրանսիացի համանախագահ Բերնար Ֆասիեի օրերս Բրյուսելում արած հայտարարությունը անօթաչու սարքերի մասով Ադրբեջանի առավելության մասին արդեն կարելի է համարել ժամանակավրեպ։ Մենք ունենք բավականին լուրջ, նույնիսկ օպերատիվ խորքի համար կատարող խնդիրներ կատարող անօթաչու սարքեր, հայկական արտադրության, այո։ Շատ լավ տակտիկա-տեխնիկական հնարավորություններ ենք ստացել եւ մեր ստեղծած հայկական արտադրության անօթաչը թռչող ինքնաթիռը իր կարգավիճակում, իր կարգում նա չի զիջում աշխարհի առաջադեմ երկրներում ստեղծած ուրեմն ինքնաթիռները եւ նա պատրաստ է այսօր կատարել այն բոլոր խնդիրները, որ պետք է մեր զինված ուժերին։ Այդ թվում նաեւ իսրայելական, ինչի մասին շատ է խոսվում։ Իր կարգի մեջ հավասարազոր ուրեմն տեխնիկա է։ Եվ այդ ամենը ստեղծված է Հայաստանում։ Ես դա ամենը ստեղծված է Հայաստանում։ Որը շուտով դուք կտեսնեք բոլորդ։ Սա հայկական գիտության ու ռազմարդյունաբերության հերթական խոշոր նվաճումն է։ Հայտնի է, որ անգամ գերտերություններից ոչ բոլորն են տիրապետում հուսալի աշխատող անօթաչու սավառնակ արտադրելու տեխնոլոգիային։ Իսկ ահա փոքր Հայաստանը կարողացավ դա անել։ Ի հավելում են մեր կայացած օթաչուական դպրոցի և տեխնիկայի թարմացման, այս նոր ձեռքբերումն արդեն առանձնացնում է մեր ռազմաօթային ուժերը։ Անգամ Թուրքիան չունի սեփական օթաչուական դպրոց, այլ երկրներում է պատրաստում։ Իսկ Ադրբեջանը մշտապես ապավինել է վարսկաններին ու առանց խտրականության գնել ցանկացած առաջարկվող տեխնիկա։ Պատերազմի ժամանակ այդ մարտավարությունը իրեն չարդարացրեց, այսօր ընդհանրապես դարձել է խնդիր։ Այդ տեխնիկան վարում էին ամենափորձառու ԽՍՀՄ-ի ամենափորձառու անձնակազմերը, որոնք անցել էին Աղբանստան, չգիտեմ, արաբական կոնֆլիկտների միջով եւ այլն, բայց ինչ ստացվեց։ Իսկ այսօր Ադրբեջանի օտաճները բարիս բուն իմաստով սեփական դպրոց ունեն եւ մենք լավ գիտենք, թե իրենք ինչ որոնումների մեջ են, որ այդ դպրոցը կայացնեն։ Մեր օթային պայմաններում, լեռնային պայմաններում թռիչներ կատարել, թռիչքային պատրաստություն վարելը բավականին բարդ է։ Եվ եթե մի օթաճու կայացավ այս թռիչքային պայմաններում, ուրեմն նշանակում է այն հարթավայրային պայմանները, ոնց որ Ադրբեջանի տարածքն է եւ ոնց որ Ռուսաստանն է, այնտեղի համար նրանք համարվում են ասս։ Հայկական բանակի ցանկացած ձեռքբերում լրացուցիչ զսպաշապիկ է ագրեսիվ հարևանի համար, հավելյալ ռեսուրս Արցախյան կարգավորման բանակցություններում։ Անօթաչու սարքերի սերիական արտադրությունը արդեն նոր որակ է հաղորդում Հայաստանին, սա իսկական առիթ է առանց վերապահման միմյանց շնորհավորելու համար։ Արթուր Գրիգորյան, Հակոբ Սարգսյան, Հայլուր։ Ադրբեջանի զորամասերից